Քվեարկություն. Խորհրդարանն այսօր 7 կողմ 81 դեմ ձայների հարաբերակցությամբ մերժեց ԵՏՄ-ից դուրս գալու հարցն ուսումնասիրող ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու ելքի նախագիծը։ Նկատենք, կողմ են քվեարկել միայն ելքի 7 պատգամավորները, մնացած բոլոր խմբակցությունները՝ իշխանական կոալիցիայի մաս կազմող հանրապետականը, դաշնակցությունը, ինչպես նաև ընդդիմադիր Ծառուկյան խմբակցությունը դեմ են արտահայտվել ժամանակավոր հանձնաժողովի ստեղծմանը։ Ընդդիմադիր ելքխմբակցության պատգամավոր Արամ Սարգսյանն Ազատության հետ զրույցում նշեց, իրենց համար խորհրդարանի մեծամասնության քվեարկությունը սպասելի էր։ Սարգսյանի փոխանցմամբ քննարկումների ընթացքում իշխող հանրապետականների հիմնավորումները ցույց տվեցին, որ նրանցից շատերը պարզապես կասկածի տակ են դնում Հայաստանի անկախությունն ու ինքնիշխանությունը, որ Հայաստանն առանց Ռուսաստանի ունակ չէ իր սահմանները պաշտպանել ու հակառակորդներին հակահարված տալ։ Ընդդիմադիր Գորչի համոզմամբ իշխանությունը երկրի ղեկավար Սերժ Սարգսյանից սկսած մինչև նախարարներ ամեն ինչ անում է Ռուսաստանին հաջողանալու և իշխանությունը պահելու համար։ Մեր արտաքին գործերի նախարարությունը ամբողջ աշխարհով մեկ սպասարկում է Ռուսաստանի շահը և քվեարկում է այնպես, ինչպես ուզում է Ռուսաստանի արտգործ նախարարությունը։ Մեր տնտեսության էներգետիկան ամբողջությամբ ռուսական է, ամբողջությամբ ու շարունակում է այդպիսին մնալ, ու պետք է հարց տալ վարչապետին, թե մենք էլ ինչ ունենք որպես պետություն, որ ռուսներին չենք տվել, որ իմանանք հետագայում ինչ են տալ։ Ու իրենք խոսում են, որ գիտեք ինչ, Եվրասիականից դուրս գալուց Հայաստանի վիճակը ահավոր, ահավոր, այս բառը շիկայերներին բնորոշ բառը սիրում են ու հաճույքով են արտասանում, ինչը ծիծաղ կառաջացնել, բայց սրանից վատ էլ ինչ պիտի լինի, որ Հայաստանից արտագաղթում են ու արտագաղթում են աշխատանք չունենալու պատճառով, դա ակնհայտ է, որ այդ արտագաղթի տեմպերը սոսկալի չափերի են հասել, դա էլ է միանշանակ։ Հնարավորություն ունեցողներն են անգամ գնում, նրանք գնում են Եվրոպա ու Միացյալ Նահանգներ, իշխանությունից մեկ շաբաթ առաջ պաշտոնից դուրս եկածները իրենց ունեցվածքն ու հնարավորությունը տեղափոխում են Միացյալ Նահանգներ կամ Եվրոպա ու այնտեղ են բիզնես դնում։ Այն մարդիկ, ովքեր հնարավորություն չունեն, լեզու չունեն, փող չունեն, ստիպված արտագաղթում են Ռուսաստան, ու քանի որ իրենք ենտեղ են, դրդապատճառն էլ էս է, քանի որ իրենք ենտեղ են, մենք պարտավոր ենք թույլ տալ, որ ռուսները մեր շալակը ելնեն, զենք ու զինամթերք վաճառեն Ադրբեջանին, Թուրքիայի հետ բանակցեն մեր մասով։ Նախկին վարչապետը շեշտում է, Հայաստանում ներդրումներ չեն կատարվում, ինչ թվեր էլ փորձի կառավարությունը ներկայացնել, երկրի տնտեսական վիճակի գլխավոր ցուցիչը ներդրումներն են, որոնք զրոյի են հասնում։ Արամ Սարգսյանն այս իրավիճակը բնական է համարում, քանի որ որևէ եվրոպացի Եվրասիական տնտեսական միությունում ներդրում չի անի, իսկ Ռուսաստանն ինքն այսօր Հայաստանում ներդրումներ անելու համար գումար չունի։ Որովհետև Եվրասիական տնտեսություն որպես այդպիսին գոյություն չունի, երկրորդ, այդ երկրներում չի գործում օրենքը, այլ գործում է գործող իշխանության կամքը, այսինքն այդ երկրներում իշխանություններ են, որոնք իրենցից ներկայացնում են թե դատական համակարգը, թե օրենսդիր, թե գործադիր համակարգ, ու դրանք տարանջատ չեն, եւ առաջի դեմքի հրահանգով կարող է դատարանը որոշում կայացնել, այսինքն անհնար է։ Երկրորդ, այդ երկրներում հիմնականում տնտեսական ոլորտները եւ ձեռնատու ոլորտները մոնոպոլիզացված են եւ բաժանված են, եւ որևէ երրորդ մարդ չի կարող, ասենք, Հայաստանում մտնել տարբեր շուկաներ, սուրճի շուկայից սկսած շաքարավազի դեղորայքով դուրս եկած, ով կարող է գալ այստեղ բիզնես դնել։ Իդեպ, հակադարձելով հանրապետական պատգամավորների այն պնդումներին, թե Ռուսաստանից բացի որևէ այլ երկիր Հայաստանին այդքան մաչելի գներով զենք զինամթերք չի վաճառել, Արամ Սարգսյանը մատնացույց է անում Գյումրիում տեղակայված 102-րդ ռազմաբազան, որը Հայաստանը Ռուսաստանին է տրամադրել անվճար հիմունքներով։ Մինչդեռ այդ ռազմաբազայի վարձակալության գումարներով Հայաստանը կարող է զենք զինամթերք ձեռք բերել ցանկացած երկրից։ Ըստ Արամ Սարգսյանի, ռազմաբազան կարող է 2 միլիարդից մինչև 10 միլիարդ դոլար գնահատվել։ Ռուսաստանը հենց այնպես ոչինչ չի անում, ինքը տեսնում է այդ արժեքը, ու եթե այդ արժեքը կրկնակի չլինի, քան ինքը տալիս է, երբեք չի անի։ Ես հիշեցրեցի նաև, որ 200 միլիոն պարտք է տվել մեզ, ու այդ պարտքով, այդ գումարով մենք զենքը միայն իրենից պիտի առնենք, չենք կարող Չինաստանից կամ Արաբական Էմիրություններից առնել, որոնք նույնպես զենք վաճառում են։ Միայն իրենից պիտի առնենք, ու իրենից արդեն 2 տարի է, այդ 200 միլիոնի զենքը տեղ չի հասել։ Այն դեպքում, որ Ադրբեջանին վաճառած զենքը այս տարվա կտրվածքով արդեն մոտավորապես 800 միլիոնի կարգի է կազմում,
Այսինքն այդ բազային, այդ բազան իր տարածքներով, իր ունեցած հնարավորություններով, իր քաղաքական ազդեցությամբ անգնահատելի է։ Այդ կարող է 2 միլիարդից մինչև 10 միլիարդ գնահատվել հենց քաղաքական ազդեցության ու ներկայության առումով։ Այս տարածաշրջանում բազա ունենալու ներկայությունը գին ունի։ Այդ գինը հաստատ մեր բյուջեից ավելին է։ Եթե որևէ մեկը ասի, որ չէ, այդ գինն այդպես ինչի, ես պատրաստ եմ հետը բանավիճել։ Հավելենք, որ ընդդիմադիր երկխմբակցության ղեկավար Նիկոլ Փաշինյանն, անդրադառնալով հայ-ռուսական հարաբերություններին, այսօր խոսեց ոչ միայն Ադրբեջանի, այլև Հայաստանի հետ սահմանը փակ պահող Թուրքիային վաճառվող ռուսական զենքի մասին։ Ընդդիմադիր պատգամավորը զգուշացրեց. Թուրքիային վաճառվող այս 400 համակարգերը անկասկած մի օր գործի կդրվեն Հայաստանի դեմ։ Շատ ուրախացակ չէ բանի Իսկանդերների վրա։ Այո, Ռուսաստանը արդեն Թուրքիային վաճառում է այս 400 համակարգեր, որով ձեր Իսկանդերները կդառնա սովորական մի հատ խաղալիք։ Եվ որ պետք կլինի Ադրբեջանի օթում այդ Ռուսաստանի տված այս 400-ներով Թուրքիան կխմբի այդ Իսկանդերները, որևէ կասկած չունենաք։